Աշտարակ կատ ընկերությունը ճանաչվել է Հայաստանում լավագույն կատնամթեր կարտադրողը և արժանացել Grand Prix. Այս առիթով ազատության հրապարակում աշտարակ կատը ընկերության արտադրանքի հյուրասիրություն էր կազմակերպել։ Ես շատ եմ սիրում աշտարակ կատի յոգուրտներ, ես սպասում եմ, որ բաժանեն։ Աշտարակ կատ ընկերությունը իր գործունեությունը սկսել է ծիծեռնակի թռիչքով։ Արագածոտնի մարզի Ագարագյուղում ձևավորված գործարանում ծիծեռնակի բույներ են եղել, ինչի արդյունքում այն դարձել է ընկերության խորհրդանիշը։ Սկզնական շրջանում ընկերությունն արտադրում էր միայն թթվասեր, այժմ արդեն աշտարակ կաթը արտադրում է մոտ 50 տեսակ կաթնամթերք և 45 տեսակ պաղպաղակ։ Մեծ շարժարիտ կտա մեզ նորանոր նվաճումների և նոր ձգտումների, մեր սպառողների պահանջմունքները առավելագույնս բավարարելու առումով։ Լավագույն կաթնամթերք արտադրող մրցանակին արժանանալը ընկերության համար անակնկալ էր, ասում են, որ ուրախություն ու հպարտություն պարգևելուց բացի այն նաև պարտավորեցնող է։ Այս պատվերը մեզ համար շարժիչ ուժ կլինի մեր բոլոր ձեռքբերումները պահպանելու և մեր իհարկե աշխատանքը ավելի ուժեղացնելու, ավելի բարեխղճորեն և մեր բնակչությանը լավագույն ապրանքը մատակարարելու գործում։ Աշտարակ կատ ընկերությունը մրցանակին արժանացել է Gallup International սոցիոլոգիական ընկերության հայաստանյան ներկայացուցչության անցկացրած հարցումների արդյունքում, որը պատվիրել էր հանրային վարկանիշ ընկերությունը։ Մրցանակաբաշխությունը, որ կոչվում էր թիվ 1 հանրային վարկանիշը, ՀՀ-ում նվիրված էր անկախության 23-րդ ամյակին։ Գարարամյան, Հարութ Հակոբյան, Armnews։